եկեմ լայվս։ 2021 թվականին այս մարդիկ նույնն էին անում։ Հիմա հարցածագում, ինչու է մարդիկ 2021 թվականին այսպես չէին թիրախավորում Ռոբերտ Քոչարյանի անձը, ինչ որ այսօր են անում։ 2021 թվականին չգիտեին, այդպես ասած իրենց ենթադրություններով չէին բացահայտել, որ 2018 թվականի իշխանապողությունը Ռոբերտ Քոչարյանն այսպես կոչված կամ Վիկտոր Սողոմոնյանն են այսպես կոչված կազմակերպել, ֆինանսավորել։ Հիմա միանգամից 2026 թվականին այդ գյուտը կատարեցին։ Ինչու 2021 թվականին այս թեմաների մասին, որ այսօր խոսվում է, չէին խոսում այս մարդիկ։ Հարցա չէ։ Ինչու են 2021 թվականին եկել հունիսի 17-18-ին այդ մեծ հանրահավաքը, որ կա Ռոբերտ Քոչարյանը, եկել էին կանգնել էին հրապարակում անտի Նիկոլ այդ շաբիկները հակած, ձևանում էին Ռոբերտ Քոչարյանի աջակից, նույնիսկ այս մարդկանց ներդրել էին Ռոբերտ Քոչարյանի թիմի մեջ, բայց այն գործը, որ այսօր ուժեղ Հայաստանի հետ են անում, նույնը Ռոբերտ Քոչարյանի թիմի հետ են այն ժամանակ արել, եւ մասնակցում էին այդ ցույցին հպարտությամբ հավատացած էին արդյոք այս մարդիկ Ռոբերտ Քոչարյանին կամ այն ժամանակ սիրում էին Ռոբերտ Քոչարյանը լինի իշխանության, այսօր չեն սիրում, միանգամից փոխվեցին։ Բացառված եմ համարում, որ այս մարդիկ միանգամից փոխված լինեն։ 2021 թվականին այս մարդիկ նույնն էին մտածում, ինչ որ այսօր են մտածում։ Բայց այն ժամանակ իրենց համար Ռոբերտ Քոչարյանի անձը թիրախավորելու խնդիր չկար։ Ինչու՞։ Որովհետև իրենք չէին հավատում 2021 թվականի արդյունքներին, ընտրություններին։ Իրենք այն ժամանակ ծավալել էին Ռոբերտ Քոչարյանի քաղաքական թիմում, հույս ունեին կամ այդպիսի սին հույս էին փայփայում, որ մեկը Ռոբերտ Քոչարյանը Հայաստան դաշին կմասնակցեն 2021 թվականի ընտրություններին, շեմը չեն անցնի, դուրս կմնան ընտրություններից, ջախջախիչ պարտություն կկրեն, Նիկոլը կվերարտադրվի, հետո այդ ամեն ինչի համար իրենք կմաղադրեն Ռոբերտ Քոչարյանին, Ռոբերտ Քոչարյանն էլ որ տեսել այսինքն 1-2% ավել ձայն չի կարողացել հավաքել, մեկ անգամ միշտ այդպես ասած քաղաքի իր վեճերը կգնա Հայաստանից, կգնա այդպես ասած բիզնեսներով, բաներով կզբաղվի, քաղաքական ասպարեզը կթողնի, ես ինչ գիտեմ, իրենք էլ հանգիստ մտքով կվերադառնան ու այդ ամեն ինչը որ իրենք ցանկանում են իրենց ուղղությամբ առաջ կգնա։ Բայց շեշտում եմ, խիարը թարս բուստեց իրենց համար։ Ռոբերտ Քոչարյանը 2025 թվականին այս տվյալները, որ ունեմ շատ հստակ է, այս օրերի ժամանակ, այսինքն ժամանակաշրջանի առումով եմ ասում, դեռ քարոզարշավը չսկսած, ուներ մոտավորապես 4-5%, այս մարդիկ հույս ունեն, որ այդ 4-5% հենց այդքան էլ մնալու է, Ռոբերտ Քոչարյանը պարտություն է կրում։ Բայց քարոզարշավը սկսվելով, ժողովրդի ոգևորությունը ձևավորվելով, արդյունքում եղավ այն, որ Ռոբերտ Քոչարյանը հակառակ այս մարդկանց բոլոր ենթադրություններին շահեց մոտավորապես 22-23% ցայն եւ դարձավ Հայաստանի գլխավոր դերակատարներից մեկը, գլխավոր ընդդիմադիրը հակառակ այս մարդկանց ցանկության։ Այսօր Ռոբերտ Քոչարյանի անձը թիրախավորում են, որտեվ գիտեն, որ ունի Ռոբերտ Քոչարյանը այդ ռեյտինգը։ Այն օրը չէին թիրախավորում, որտեվ հավատացած էին, որ չկա այդ ռեյտինգը, մեկը Ռոբերտ Քոչարյան ձայն չի բերելու, չէին էլ զբաղվում այդ թեմայով, չէին էլ մտնում այդ թեմայի մեջ Ռոբերտ Քոչարյանի անձը թիրախավորեն։ Բայց այսօր իրենք գիտեն, որ Ռոբերտ Քոչարյանն ունի ինչպիսի վարկանիշ։ Շեշտում եմ, նախընտրական քարոզարշավից առաջ 2021 թվականին Ռոբերտ Քոչարյանն ուներ 5%, 5%-ով սկսեց, ավարտեց 22%-ով։ Այսօրվա տվյալների համաձայն դեր քարոզարշավը սկսած Ռոբերտ Քոչարյանն ունի առնվազն մոտավորապես 15% այս պահին։ Ու այդ 15%-ն այս մարդկանց մտահոգում, որտեղ շատ լավ գիտեն, որ քարոզարշավը մտնելով իր վերջնական փուլ, արդեն ոգևորությունը սկսելով ժողովրդի, այդ 15% հնարավոր է աճի, գահասնի մինչև 25-30% բարձրանա։ Ու այդ պատճառով որ այս մարդիկ հիմա չեն իրենց տեղը չեն գտնում, մի տեսակ վառված են, այդպես ասած այդ պոպկորնը որ գցում ես կրակի վրա վերաթռնում, այդ վիճակի մեջ են այս մարդիկ հայտնված ու փորձում են, քանի որ չեն ամեն ինչը ձեռքից տվել, անել ամեն ինչ թիրախավորել Ռոբերտ Քոչարյանի այդ ռեյտինգը եւ չկարողանան թույլ չտան, որ դա տեղի ունենա։ Բայց կարծում եմ մեր ժողովուրդը գիտակից է, նաեւ մեր բացատրությունների շնորհիվ պիտի փորձենք ժողովրդին բացատրել, որ իսկապես այս մարդիկ ինչ են անում եւ ինչ նպատակ են հետապնդում։ Ուրախ եմ, որ իրենց տարած այս քարոզչությունը ոչ մի ընդառաջում ընդհանրապես ընդդիմադիր դաշում չի գտնում, տեսնում ենք ո՞րս ընդառաջում չկա, չեն երկրորդում ընդհակառակ շատերը իրենց քննադատում, որ ինչու եք պարակտում, ինչպես է, ինչու եք նման ոճով հանդես գալիս։ Մեկը վերջում խայտարակվող իրենք են լինելու, քանի որ ամեն դեպքում կարծում եմ շատ շուտով իրենց համար էլ կապացուցի, որ հաջորդ ընտրություններում Ռոբերտ Քոչարյանն լինելու է գլխավոր դերակատարներից մեկը։ Եվ իրենց գիշերային այն երազները, որից իրենք վաղուց վախենում են, հնարավոր է որ իրականություն դառնալու մեծ շանսեր կունենա եւ կարծում եմ
դա նաև մեծ հնարավորություն կտա մեզ փրկելու Հայաստանը եւ դուրս գալու այս իրավիճակից։ Ամեն դեպքում ես